Պարտիրոջը, անցնենք խոսքի ծառայության։ Մենք շատ կարևոր ենք համարում խոսքի ծառայությունը, որտեղ դա կարևոր է համարում Աստված, առանց խոսքի ոչինչ չի լինի, ինչ որ պիտի լինի։ Մենք բանական ենք, մենք մտածող մարդիկ ենք եւ մեզ պետք է որ մենք հասկանանք Աստծո կամքը, հասկանանք Աստծո միտքը, դրա համար ենք այստեղ, ամեն, որպեսզի լսենք, որպեսզի մեր հոգիները կերակրվի, իմանանք մեր գնալու ճանապարհը։ Անցած ծառայության ժամանակ եղբայրը խոսում էր միաբանության համար եւ ես ուզում եմ այդ թեման շարունակեմ, որտեղ շատ կարևոր եմ համարում, որտեղ դա Աստված է կարևոր համարում։ Մենք անցել ենք մի կյանք եւ շատ ենք փորձել միաբանվել տարբեր խմբերի հետ, խմբավորումների հետ, եկեղեցիների հետ։ Ասեմ, որ դա շատ չի հաջողվում։ Եվ ես խորապես հասկանում եմ, որ դրանով նաև հետաքրված է հոգևոր աշխարհը, մենք ունենք թշնամի, Սատանան շատ լավ գիտի, որ երկու հոգի միաբանվեն, ինչ է սպասվում իրեն։ Եվ նա ամբողջ ուժերը կենտրոնացնում է, որպեսի թույլ չտա, որպեսի խանգարի։ Պատերազմի մեջ այսպիսի տերմին կա, ասում են, այդ դիրքը ռազմավարական կարևոր նշանակություն ունի, այսինքն եթե այս դիրքը վերցնեն, այդ տարածքը վերցված է։ Մենք նպատակի ժողովուրդ ենք, որտեղ մեր Աստված նպատակային Աստված է, մեր Աստված աննպատակ ոչինչ չի անում։ Եվ ես ուզում եմ հասկանամ, եթե մենք պիտի միաբանվենք, ինչի շուրջ պիտի միաբանվենք, ինչի համար պիտի միաբանվենք, որն է նպատակը միաբանվելու, որտեղ մարդիկ շատ բաներում կարող են միաբանվել իրար հետ, մարդիկ կարող են միաբանվեն կոալիցիա կազմեն կռվելու համար, մարդիկ կարող են միաբանվեն նույնիսկ Աստծուն խաչելու համար, մարդիկ կարող են Սափիրան Անանյան միաբանվեն Աստծուն խաբելու համար, շատ տարբեր հարցերում կարող են մարդիկ միաբանվեն իրենց շահերի համեմատ, բայց մենք պիտի քննենք, հասկանանք, որն է Աստծո կամքը, ինչի շուրջ պիտի միաբանվենք մենք։ Եղբայրը ընթերցեց, Պետրոսը գրում է մեր ընթացքը ինչպիսին պիտի լինի, այդ քարտեզը գծված, ինչպես պիտի գնանք մենք, որ ճանապարհով պիտի գնանք, հավատքի վրա ավելացրեք, առաքինություն եկավ, եղբայրասիրությունով սեր։ Աստվածաշունչը հստակ ասում է, որ պատվիրանքի նպատակը սերն է, նպատակը։ Մենք պիտի այս նպատակի համար, այս նպատակի շուրջ աշխատենք և հասկանանք, որ մեղք, երբ որ ասվում է մեղք, մենք սա վերլուծում ենք հասկանալու համար, ինչ է մեղք, ծխել, խմել, շնանալ և այն և այն, այո, սա մեղք է, բայց երբ որ հույնը ասում է մեղք, հուներենով այդ բառը հնչում է ամարտիա, ես նայեցի բառարանից, այդ Վիկիպեդիայից նայեցի, և հույնը, երբ որ ասում է մեղք, նա հասկանում է վրիպել, կրակեց և նպատակին չկպավ, աննպատակ։ Մենք մեղքը միշտ հասկանում ենք որոշ կարգեր և կանոններ, բայց Աստված մի օր ասելու է, ինչ էր քո նպատակ, չծխելը, չխմելը, այս չանելը, այն չանելը, որն էր նպատակդ։ Եթե այս ամենը միջոց է, որ մեզ տանի գլխավոր նպատակին, սիրուն, դա ողջունելի է, բայց եթե սա միջոց է, որ նպատակը տրորվի, միևնույնը մենք մեղանչում ենք։
եթե մենք կրակում ենք, պիտի կրակենք նպատակային, որովհետև լավ հասկանում ենք, որ մենք ունենք թշնամի, եթե մենք կրակում ենք ոչ նպատակային, վտանգ կա, որ մենք կարող ենք սպանվենք. Ուրեմն, ուզում եմ բացատրեմ, եթե մենք պիտի միաբանվենք, ինչի շուրջ պիտի միաբանվենք. Եթե պիտի մեր նպատակը լինի եղբայրասիրություն, եղբայրություն, մարդ, թանկարժեք հոգի, որի համար Աստված տվեց իր կյանքը, որի համար ասում է, դուք էլ պիտի դնեք, մենք պիտի այս միաբանությունը սկսենք մեզանից. Ես չեմ հավատում մարդու, որ իր կողքի եղբոր հետ միաբան չի, բայց ինչ որ մարդկանց հետ միաբան է, մի բան են չի, ես չեմ հասկանում, ես չեմ հասկանում, երբ որ մարդը իր ընտանիքի մեջ միաբանության չի ձգտում, նա ինչ-որ բան չի հասկացել, բայց ձգտում է, ուրեմն նպատակները ճիշտ չեն, որտեղ այս միաբանություն ասվածը մենք պիտի հասկանանք կապը որն է, ինչպես պիտի մենք հասնենք այդ միաբանությանը, և կարևորությունը շատ կարևոր է, կարևորությունը, մինչև մի բանի մենք արժեք չտանք, կարևորություն չտանք, հավատացեք չենք անի. Եվ դա ճշմարտություն է, դա բնական երևույթ է, մենք պիտի կարևորություն տանք. Ուրեմն ամեն գնով, ես այսպես եմ տեսնում, ամեն գնով մենք պիտի պահենք եղբայրությունը, եղբայրասիրությունը, որով միայն կարող ենք հասնել սիրո, որովհետև օբյեկտը պիտի լինի, հասկանում եք, եթե մենք ասում ենք, ես պատը պիտի ներկենք, ինչու պիտի ներկենք, միջոց պիտի լինի, հոխոսքով չենք ներկելու, երբ որ որոշում ենք պիտի ներկենք, մտածում ենք նյութը ինչ պիտի լինի, ներք պիտի բերենք, որ ներկենք, այլապես ուղղակի խոսակցություն է, բայց նաև մենք հասկանում ենք, որ կյանքում կան վատագույն սցենարներ, որ կյանքը անակնկալ է բերում մեզ, մենք հանդիպել ենք, ապրել ենք և հասկանում ենք, կան վատագույն սցենարներ, որի մեջ մենք պիտի ընտրենք լավագույն տարբերակը, բայց այսպես թե այնպես եղբայրությունը պիտի պահվի, եղբայրությունը դա հոգևոր բան է, և եղբայրություն ես չեմ հասկանում ուղղակի մի տան մեջ ապրել, իրար ատելով, իրար չհարգելով, փոխադարձ չընդունելով. Ես ավելի հասկանում եմ, նույնիսկ կարելի է եղբայրը եղբորից մի քիչ հեռու լինի, բայց եղբայրությունը պիտի պահվի ամեն գնով. Այդ օրինակը մենք ունենք, Աբրահամը հոգևոր հայր է, մենք հայր ենք կոչում նրան, նա հայր է, իրոք նա շատ հոգևոր մարդ է, նրանից հոգևոր մենք չենք կարող լինել, և երբ որ հարց եղավ, որ հովտի իր եղբոր հետ, գնացին մի ամբողջ ճանապարհ, իրար հետ լացեցին, իրար հետ կերան, իրար հետ խմեցին, և եթե կարդակ ծննդոց գրքում 13-րդ գլխում, այնտեղ գրված է ամբողջ պատմությունը, դուք կնայեք, գրված է, և մի տեղ հասան, որ նրանց հովիվների, Աբրահամի հովիվների և Հովտի հովիվների մեջ եղավ կռիվ, և պատճառը շատ հետաքրքիր էր, պատճառը գրված է, որ որովհետև նրանց ստացվածքը շատ էր, ժողովուրդ, այնինչ չի բաժանում նեղությունը, կարող է բաժանի առատությունը, մենք պիտի վախենանք, մենք առատության մեջ ենք, առատությունը ինքը ասում է, ով է քեզ պետք, թքած, ես այնքան ունեմ, որ առանց քեզ էլ կարող եմ ապրեմ, ես չեմ բացառում, որ կարող ենք մենք առանց իրար ապրել, բայց հոգևոր մարդը հասկանում է, որ միայն դա չի, հոգևորը, հոգևորը հետաքրված չի, թե մենք ինչ ունենք և ինչքան կարող ենք ապրել, հոգևորը իր մեջ կանխատեսել է, նախատեսել է, որոշել է աշխարհում առաջի սպանությունը, որ եղավ, եղբայր, եղբոր, դա դուր էր մինչև այսօր, որ մորթեն մարդիկ իրար, որքան էլ հարուստ լինեն,
oricând el bargavacen. Este problemă ca, orte hochevorum, ci luțvum. Ani le uit așharum, piti luțvi. Ani le uit așharum, ev, ce muzum ieri caracnem, Abrahami voroșumă vorner. Aseț, im u comeci toh griv celini. Est vorum, menk, iehpairenk. Այսինքն եղբայրությունը պիտի պահենք։ Եթե իրավիճակը այնպես է, որ մենք ինչ-որ տեղ իրար չենք հասկանում, ավելի լավ է մենք մի քիչ հեռու լինենք, բայց լինենք եղբայր։ Կյանքը ինչ ցույց կտա, ինչպես ցույց կտա, հետո ինչպես մենք կանենք, կմոտենանք իրար, անպայման, եթե մենք Աստծուն սիրող մարդիկ ենք, երկուսս էլ, աննարին է, մենք իրար առանց իրար չենք ապրի։ Բայց եղբայրությունը պետք է պահվի ամեն գնով։ Ես ինչ եմ խոսում, եղբայրությունը պետք է պահվի ամեն գնով։ Որովհետև քանանացիները և փերեզացիները բնակվում են մեր շուրջ բոլորը։ Ինչ է նշանակում։ Սա դիվական աշխարհի խորհուրդն է։ Աբրահամը ասում է, մենք Աստծուն ենք ներկայացնում։ Մենք Աստծո անունից ենք խոսում, մենք արդարություն ենք ներկայացնում, և քանանացիներն ու փերեզացիները ուշի ուշով հետևում են մեզ, ինչպես ենք մենք մեզ պահում։ Մենք արդարություն, եղբայրություն, եղբայրասիրություն խոսողներս, եթե դա չենք պահում, նրանք պատրաստ են մեզ ուտեն։ Հոգևոր աշխարհը, դիվական աշխարհը պատրաստ է մեզ բզկտի, երբ որ մենք Քրիստոսի սուտ վկաներն ենք, սա վտանգավոր է, ինչքան ունես, ինչքան հարուստ ես, ինչքան կարող ես անկախ ապրես, ես հասկանում եմ, որ Ղովտը մի հատ ոչխար չուներ, հետո եկավ Աբրահամի հետ, ունեցավ լիքը ոչխարներ, հազարավոր, հիմա իր մտքի մեջ մտածում է, ինչի՞ս էս պետք, ես այդքան ունեմ, ես իմ համար, դու քո համար։ Լավ, չեմ ուզում դատեմ նրանցից, ով էր ավելի հոգևոր, բայց երբ որ թերթենք, մյուս 14-րդ գլուխը այսպես է գրված, և եղավ, որ Ղովտին գնաց գերության։ Պատերազմ եղավ, և եկան ու Ղովտին իր կնոջով, ընտանիքով, ոչխարներով, ամեն ինչով տարան գերության։ Եվ լուրը հասավ Աբրահամին, Աբրահամը չուրախացավ։ Հասկանում եք, կարևորը, որ եղբորս լվատ լուրը իմ սիրտը չի ուրախացնում, դա է հոգևորը։ Եվ որ լսեց, մարդը կյանքի գնով, քանի թագավորություն էր, 4 թե 5, 5, 5 թագավորության դեմ 300 մարդով Աստված ինչքան սիրեց նրա արարը, արածը։ Բացարձակ Աստված հաղթեց, ոչ թե Աբրահամը, Աբրահամը 300 մարդով 5 թագավորին չի կարող հաղթի ժողովուրդ, բայց Աստված ինչքան սիրեց նրա արածը, ինչքան հավանեց, գնաց, եղբորը ազատեց, որովհետև թեկուզ հեռու, բայց նստվածք չկա։ Ժողովուրդ, ես անընդհատ ուզում եմ հասկացնեմ, որ սա լավագույն տարբերակը չի, լավագույնին հիմա կգանք, լավագույնը ցույց է տալիս Աստված, ինչ կա միաբանության մեջ, որն է միաբանության կապը, ինչպես պենք պիտի անենք, բայց ես ասում եմ, եթե նույնիսկ վատագույն սցենարը լինի, մենք լավագույն տարբերակը պիտի ընտրենք մնալու եղբայրներ, մնալու սիրողներ։ Եթե ես պիտի մեկի հետ ապրեմ առանց հասկանալու և դա իմ մեջ բերի ատելություն, դա մարդասպանության հոդված է։ Աստվածաշունչն ասում է, եղբորը, ատողը, ինչ է։ Ես ոչ մեկին չեմ սպանել, բայց մի որ պիտի կանգնեմ երկնքում, ասեն դու մարդասպանության հոդված ունես։ Բայց ես մարդ չեմ սպանել։ Լսի, քո մեջ կար ատելություն, հնարավորություն չի եղել սպանելու,
Բայց Աստծո համար այդ ատելության աստիճանը հավասար է, որ դու սպանող ես։ Եվ մենք պիտի շատ զգուշ լինենք, որ տարաձայնությունները չբերեն ատելության։ Ես ուղղակի ուզում եմ հիմք դնեմ, որպեսզի կարողանամ իմ լսարանին հասկացնեմ, ես հասկանում եմ ինչ եմ խոսում, ես կյանքից եմ խոսում, վերջապես մենք ապրել ենք և ամեն բանով անցել ենք բավականին, և մենք հասկանում ենք, որ ասել եկեք միաբանվենք, լավ է, բայց կյանքը այդպես ինչ չի, կյանքը լիքն է անակնկալներով, մենք շատ տարբեր ենք, և զարմանալի կլինի, որ Աստվածաշունչը ցույց տա, ինչպես մենք կարող ենք այդքան տարբեր իրար հետ միաբանվել. Շատ զարմանալի կլիներ, և ես կասեմ մի քիչ ավել, այսպես ասած, շատ տարօրինակ էլ կլիներ, որ Աստված մեզ ցույց չտար, թե մենք ինչպես կարող ենք միաբանվենք. Այդ մասին ցույց է տալիս Աստվածաշունչը, և մենք պիտի նայենք իրար հետ, բայց ես նորից ուզում եմ, Աստծո խոսքով ցույց տամ կարևորությունը, կարևորությունը, կարևորությունը մեզ կհավատ կներշնչի, որ մենք տանք կարևորություն այն բանին, որին կարևորություն չենք տալիս։ Սաղմոս 133 առաջի խոսքից ասում է, տես, ինչքան բարի և ինչքան ցանկալի է, որ եղբայրները իրար հետ մեկտեղ բնակվեն։ Տեսը, ուզում է ասի, ցույց եմ տալիս, տես, պիտի ուզես, որ տեսնես, որտև կարող ես, ուղակի, անտարբեր, չուզես, հետաքրություն չկա, որ տեսնես, բայց ուշադիր եղեք, Աստված եթե մի բանի վրա մատնանշում է և ասում է, տես, մենք շատ պիտի ուշադիր լինենք, Աստված հենց այնպես բաներ ցույց չի տալիս, նախ առաջինը բարի է, ինչքան բացականչական, ինչքան բարի է, ինչքան չափ էլ չկա, և ինչքան ցանկալի է, որ եղբայրները մեկտեղ բնակվեն, և համեմատություններ, այն ազնիվ յուղի պես է, գլխի վրա, որ թափվում է մորուքի, այսինքն Ահարոնի մորուքի վրա, և իջնում է մինչև հանդերձների ծայրը, այսինքն միաբանությունը, դա դրական իմաստով վարակիչ բան է, որ տարածվում է, տարածվում է, եթե իմ տան մեջ ես աշխատեմ, որ իմ որդկանց հետ, իմ կնոջ հետ լինեմ միաբան, դա պիտի ինձանից տարածվի, դա չի կարող մնա մեր պատերի մեջ, եթե մենք այսօր սկսենք այստեղ իրար հետ միաբանվել, դա պիտի տարածվի, դա չի կարող մնա մեր պատերի մեջ, և ինչի պես է, պեսը ուզում է ցույց տա, որ մենք մտածենք և հասկանանք, ազնիվ յուղ, այդ ազնիվ յուղը շատ բաղադրիչներից է, շատ ծաղիկների, բուրմունքներից հավաքած, շատ թանկարժեք է, դա շատ թանկարժեք է, և յուղը հոտ ունի, միաբանությունը հոտ ունի, ինչպես նաև ատելությունը հոտ ունի, տեսեք ինչ հրաշալի է մեր Աստված, Աստված չի ուզում, որ մենք իրար համոզենք, Աստված ուզում է մենք ապրենք և մտնող այդ հոտը առնի, հոտը առավ դուրեկան է, գարշահոտությունը ժողորդ, գարշահոտությունը ինչ է, ասնում է, եթե իրար կծեք և իրար խացնեք, հա, այդպես ասում խոսքը, ինչ կանեք, կպախնեք, որտև դա հոտ ունի, մար չի մնա, բայց միաբանությունը, եթե դա անուշ հոտ ունի, և եղել է այսպիսի վկայություններ, մարդը ներս է մտել, մտնոլորդը ենքան միաբան, ենքան սիրուն, ենքան խաղաղա, որ չգիտի ինչպես բացատրի, ինչու է, ինչից է, որ ձեր մեջ լավ է, չի կարող բացատրի, սովորական մարդիկ եք երկու աչքով, երկու ձերքով, երկու ոտքով, բայց լավ է ձեր մեջ, ինչից է, որտև մենք հոգի ենք, մենք հոգևոր ենք, և մենք զգում ենք այդ հոտը, այդ հոտը չի սիրում
devă. Եթե կա մեկը, որ այդ հոտը չի սիրում, դա Սատանան է։ Նա տանել չի կարող միաբանության հոտը, այդ անուշ հոտը։ Բա մեր ուզածն ի՞նչ է, որ ինքը տանել չկարողանա այդ հոտը, չլինի մեր մեջ։ Հարկասո, նույնիսկ ես մի դեպք եմ հիշում, եկեղեցուց մեկը կանչեց, հրավիրեց, ասեց, խնդրում եմ, արագարի մեր տուն, երեխան ցնցումների մեջ է, տարբեր անհասկանալի բաներ է անում։ Հետաքրքիր ժողովուրդ, երբ որ ես մտա տուն, ես էպիսի սովորություն չունեմ, էլի բնավորություն չունեմ, որտեղ այնքան խեղաթուրված է այդ բանը, սուրբ հոգին ասեց, բայց իմ ներքին ձայն է, ինձ ասեց, տան մեջ, ես երբ որ մտա, մթնոլորտից հոտ էր գալիս, լավ հոտ չէր տան մեջ։ Ինձ ասեցին աղոթի, որ երեխեն լավանա, երեխեն ցնցումների մեջ է։ Ես ասեցի, լսեք, ես հստակ տեսա, որ ձեր տան մեջ կա կռիվ։ Եվ հիմա, մենք եթե պիտի աղոթենք, պիտի ծնկենք և խնդրենք, որ Աստված այդ անհամաձայնությունը վերցնի, մենք փաթաթվենք իրար, ներքուստ ընդունենք, հաշտությունը բերենք, հետո տեսնենք ինչ կլինի։ Շուտ իրոք հրաշք էր։ Երբ որ դրանք լսեցին այդ բանը, դե մտածեցին, ես որտեղից իմացա, որ տան մեր տան մեջ կռիվ կա։ Հայրը, տղան, մաման ծնկեցին, աղոթեցին, լացով փաթաթվեցին իրար, երեխեն կանգնեց, երեխեն բուժվեց ժողովուրդ։ Տեսեք, երբ որ կա անօգնություն և կռիվ, բոլոր թույլ օղակները վնասված են։ Ինչքան թույլ օղակ կա առաջին երեխաները ընտանիքի մեջ, հետո ասեմ մանուկ հոգևորներ, նրանք անմիջապես վնասվում են, անմիջապես ես երևույթից, որտև Սատանան քնած չի։ Մենք ինչքան էլ, որ մեզ համար արդեն Սատանաբարը, ես չգիտեմ, այսպես ծեծված հնամաշ բան լինի, բայց նա կա, նրա գործերը, միացրեք հերոստացույցը, տեսեք նրա գործերը, հավատաս չհավատաս, որտեղից է նա այսպես ակտիվ, ատելությունից, նրա զորությունն է ատելությունը, երբ որ մարդիկ իրար ատում են, նա զորանում է, զորանում, բանակ, և կանի ամեն ինչ մարդկության դեմ։ Ուրեմն միաբանությունը անուշ հոտ է։ Եվ դա յուղ է, որ թափվում է քահանայի գլխին, ծառայողի։ Գիտեք, դա ինչ է նշանակում։ Ահարոնը և իր որդիք իրավունք չունեին Աստծուն ծառայելու առանց այդ յուղի։ Եվ հիմա նոր կտակարանի ժողովուրդը կոչվում են քահանաներ, այո, լսել եք այդ մասին։ Մենք չենք կարող Աստծուն ծառայել առանց այդ յուղի։ Իրավունք չունենք ծառայելու առանց այդ յուղի։ Ես խոսում եմ միաբանության կարևորության վրա, որպեսզի մենք ամեն ջանք անենք, որ վերականգնենք, եթե ամուսինների, եթե ծնողների, մաղաքյան գիտեք ինչ է գրում, մաղաքագիրքն ասում է, տիրոջ, մեծ և ահեղ օրը գալուց առաջ, պիտի ես ուղարկեմ Եղիա Մարգարեին, որ ինչ անի, մեծ ծառայություն անի, հայրերի սիրտը դարձնի որդկանց, որդկանց սիրտը դարձնի հայրերին, եթե ոչ, ես կգամ և անեցքով կզարկեմ։ Մենք հասկանում ենք, որ սա առաջնահերթ վերաբերվում է մարդու սիրտը Աստծուն, բայց մարդը չի կարող ասի, որ ես Աստծուն սիրում եմ, եղբորս,
Դեր Հիսուսին հարցրեցին, ասին, «Որն է ամենամեծ պատվիրանը»։ Ասաց Սիրիքո Տեր Աստծուն, եւ որը սրան նման է Սիրիքո եղբորը քո անձիպես, որովհետեւ սրանից է կախված ամբողջ մարգարեները եւ օրենքը, այսինքն, ինչ նշան կախված, կախի չհանեմ, էլ ոչ մի բան չի կարող մնալ, կթափվի գետին։ Միաբանությունը անուշհոտ է։ Մենք չենք կարող Աստծուն ծառայել առանց այդ յուղի։ Հերմոնի շաղի պես է, որ վայր է գալի Սիոնի սարերի վրա, որովհետև Տեր այնտեղ պատրաստեց օրհնություն և կյանք մինչև հավիթյան։ Ինչի պես է Հերմոնի շաղի պես։ Հերմոնը դա Իսրայելում հասարակական վայր էր բարձունքի վրա։ Եվ շատ հրաշք ձևով այդ բարձրունքը, այդ ամառվա տապին, այդ շոգին, այդ բարձրունքը միշտ զով էր, միշտ կանաչ էր, որտեղ միշտ ցող կար։ Եվ ամբողջ հասարակությունը գալիս էր այդ հասարակական վայրը, ուղղակի լավ էր, անբացատրելի լավ էր։ Նորից ժողովուրդ, ինչ հրաշք Աստված ունենք մենք, որ ոչ թե ասում է թենիսի սեղան դրեք, որ ժողովուրդը գան, պիկնիկն է կազմակերպեք, այդ կգան, բայց ոնց գան, նենց է կգնան, բայց պիտի մի վայր լինի, որ ժողովուրդը առանց կանչելու հավաքվեն, որտեղ միաբանությունը անուշություն է, զովություն է, դա հաճելի միջավայր է, որ մարդը եկավ և ուզում է, ուղղակի ուզում է, մնա, որտեղ մարդը հոգնել է աշխարհի շոգից, մարդը աշխարհի տապից հոգնել է, մարդիկ հոգնած և բեռնավորված պիտի ուր գան։ Ես խոսում եմ կարևորության մասին։ Եվ հիմա ուզում եմ շատ համառոտ անցնենք այն միջոցի, որ Աստվածաշունչը մեզ տալիս է։ Արդյոք հնարավոր է, ինչպես է հնարավոր, որ մենք տարբեր մարդիկ, երկու տարբեր ընտանիքներից, երկու տարբեր, ես չգիտեմ, անցյալ ունեցող մարդիկ, ինչպես կարող ենք իրար հետ միաբանվենք, ինչպես կարող ենք մենք իրար ընդունենք։ Ես նորից եմ ասում զարմանալի կներ, եթե Աստվածաշունչը չտար մեզ սրա բացատրությունը և օրինակը։ Եվ Ռոմեացիների 14-րդ գլխում գրված է. Բայց հավատքի մեջ տկար լինողին ընդունեցեք առանց կարծիքների վրա վիճելու։ Մեկը հավատում է, թե ամեն բան կարող է ուտել, բայց տկարը բանջար է ուտում, ուտողը չանարգե չուտողին, չուտողը չդատի ուտողին, որովհետև Աստված ընդունեց նրան։ Սա իհարկե առաջի դարի ինչ-որ մի փորձառություն է, որ փոխանցվում է մեզ, այդ ժամանակ վեճը, ես իմիջալոց ասեմ, միշտ եղբայրության մեջ վեճը կարևորագույն բաների վրա չի։ Ես իմ կյանքում դեռ չեմ հանդիպել վեճ, որը շատ կարևոր հիմնավորում ունի։ Եղել են դեպքեր, որ վարդապետական այսպես ուժեղ շեղումներ կա, օրինակ մեկ ասում է, ոչ թե Քրիստոսի արյունով պիտի փրկվեն, նաև իմ արյունով պիտի փրկվեն, այստեղ անխուսք պիտի վիճենք։ Բայց ընդհանուր առմամբ, ես ինչքան որ ապրել եմ և նկատել եմ, տարաձայնությունները այսպեսի չնչին բաների համար են, ուտելու։ Եվ եթե այդ ժամանակ ուտելու համար էր կռիվը, ես հիշում եմ, երբ որ ես իմ առաջի քայլերը արեցի, այսպես լուրջ ապաշխարելու եկեղեցի, հիշում եմ այդ ժամանակ կռիվը ծապ տալու, չտալու համար էր, գլխաշոր կապելու, չկապելու համար էր, լուրջ տարաձայնություն, շատ լուրջ։ Այսինքն, եթե հիմա Աստվածաշունչը ցույց է տալիս, որ այդ ժամանակ ուղղակի խնդիրը ուտելու կամ օրերի համար էր, դա չի նշանակում, որ այդ խնդիրը այդ ժամանակ այդ խնդիրն էր, բայց այդ խնդիրը միշտ սատանայի ձեռագիրը միշտ նույնն է, նա միշտ մի բան կգտնի, չնչին մի բան, որ մեր մեջ լինի տարաձայնություն, միշտ մի բան կգտնի։ Եվ Ռոմեական այդ եկեղեցին
vor cazma vorbum er, înteh ca in șat hrianer noradarț. Hrian, acică bațele, iev, iren sovorețrele, nici piti uti, nici piti ciuti. Halală, haramă. Mincevi mai el, restoraner ca, ghidec vor, gărvața haram. Ați zis că nu te lică stugvața, de haram, e nerăuțiun, halal. Asta halal, halal. Marte, inch cultura aici a echel. Aș că bațile aia erau sovorețele, vor zici bană piti utese, nici bană piti ciutes. E martichel, dar țele în Hristosin, Hristoneacan azatuciun, e asumen lăsi, du ce-ți lăsel vor, Hristosov, ce ar cum mai uteli cu harță? Inci uzumesc, chiar, vă uzumesc, chiar. Păi, martun ce s-a amuzit? Vor vedea, martă, am boci, micianc, aprele, am boci, micianc, lăsele, unii carțăra tiper, verceapes, inșpes pe tilinii luțume. Asume, este în vele mimiceavairun, vor șapatoră, șat care vore. Oră, șat care vore. Martic el cam, Cristianuțian, la zătuțian, meci asume, lăsi bolorul e rămeche. Inșpes pe tilinii luțvi ai harță. O să înșpe se taliz. Care vore aznăvuțiune. Asume, iete utogă, utume asțo hamar, întunir. Iete ciutogă, ci utum asțo hamar, întunir. Iete oră, bolor mecheni hamarum, asțo hamar. Ai zic în care vore anchechtuțiune. E întuneluțiune, inșpes piti lini. Întuneluțiune, voci te piti lini, vor... Ghidezi, la, v-ați față așunce, aseți, ari, espes, voroșețing, hamadza înveținc. Mi-o să încă vor căgang, ducă banjară beri, iesim misă că berem. Lav, e gang, hamadza înveleng. Încă scăs mai la banjară utel, iesim misă, eto, naim închirar, ies im meci, mătațumă, hochevoră, mătațumă, ales voci harin. Ești înțel ce ați gățat vor, mică tormi să avei lava vira, ta să tuc hotiți. Icneri la iertin mătațumă, hălă, lăsă, lăsă, asta vă zi. Ești mi s-o te loc că merni, te înțel ce e. Jort, vă înțel ame ban lava, încă ira banjar n-au tâmp, ești mi s-ne mutăm, baiți, hochevorum, haucium, cica. Vorbetev datelov. Asume cartikneri vreau mi vicec. Asume că e vor marte, e cav, e unic cartik, lav, ies. Inșcane ma hotel, im. Erechichii amar vor darnan, autumem anântat, amenor. Frunzi echpari, ișcan a hotel vor, ies darnam. Încă că vă cai, șata a hotel vor, ies darnam. Ev, menc, amen ban anumenc, vor marte ga, ha? Ev, eto, asumem că orinac, du ești carții chies. Ez bani verea pe real. Încă asumai, ești carții chiem. Caracheți, spuneți. Lav cartic ciunez. Mer cartic în ce am apătat hanul. Et când te angiveți, martun bereți, vor spanez. Et cincin bani amar, et cartic e amar, martu hochin. Inci când care vor, martu, martca in hochin, vor i amar, hosc nasuma este pohos nasuma, et micător măsov, domic handi asto gorțe. Et cincin banov. Vori amar Hristos merav. Hristos ira kyan ktves domiktor mis ches uzum tas? Ail ais drek zer mtkum, vor meke yegpor hamar glorum kam gaytakutyun chelini. Yes uzumem
amenkerp teh hartsnem vor karevoraguyne napatake yeghpayrasirutyunne vori shurj uzume astvats vor meng havakvenk hima shat chi yerkaratsnem 17-րդ խոսքը որովհետև աստծո արքայությունը ուտելիք եւ խմելիք չէ այլ արդարություն եւ խաղաղություն եւ ուրախություն Սուրբ Հոգով այն ցույց է տալի այն ինչ որ ցույց է տալիս ինչ է մենք դրանից հասկանում ենք որ մնացածը էլ մի բան չէ եթե արդարություն ես ու դու ունենք արդարություն մենք միշտ մեր արդարության համար ենք վիճում եւ եթե այդ արդարությունը չի բերում խաղաղություն դա արդարություն չի աստծո Իսկ երբ որ կա խաղաղություն, այնտեղ կա ուրախություն։ Եվ խաղաղություն, հիմա իրար հետ մենք նայենք, ինչ է խաղաղություն, դա ուղղակի մի հատ խոսք չի, որ խաղաղություն եղբայր։ Ես մի հատ շատ կարվարարի գիտեի, ուր մտնում էր, այդ սուպերմարկետի մեջ մարդիկ գնում է գալիս է խաղաղություն եղբայր խաղաղություն այդ մարդիկ նայում ես միս տարօրինակ մարդով է ուզում ասի բարև էլի բայց ինքը կռիվը միջից կաթում էր այսինքն դա բար չի խաղաղություն դա ուղղակի խոսք չի որ մենք ասեցինք ու անցան ներքին վիճակ է որը գալիս է ընդունելությունից փոխադարձ որը գալիս է համաձայնությունից, այսինքն, ես պիտի ընդունեմ քեզ որպես բանջար ուտող, վերջ, եթե դու աստծո մեջ կաճես և քո սկզբունքները կփոխվեն մի օր, ես չգիտեմ դու կսկսես միս ուտել, ինչ իմանամ միսն է ճիշտ է բանջարը ժողովուրդ, թե մի օր ես նորից կանցնեմ խոտի, բայց այսպես թե այնպես մենք իրար պիտի ընդունենք ինչպես որ կանք այդ խոսքը շատ ենք ասում հա աստված մեզ ընդունեց այնպես ինչպես որ մենք կանք ինչու որ հոգևորում գա խաղաղություն խաղաղությունը շատ կարևոր է հիմա լսեք որովհետև 18-րդ խոսքը նա որ սրանցում ծառայում է Քրիստոսին աստծուն հաճելի է մարդկանց գովելի։ Ինչո՞ւ։ Եթե մարդը խաղաղություն հակած ծառայում է Քրիստոսին, դա աստծուն հաճելի է։ Եվ վերջապես բերում է գովության։ Ուրեմն ինչպես պիտի մենք պահենք խաղաղություն, լսեք, Եփեսացիների 4:3, ջանքարեք որ հոգու միաբանությունը պահեք խաղաղության կապով։ Ջանքը, ջանքը չի ասում, քեզ թույլ թող, դա կստացվի։ Ջանք արա, աշխատի, որտեղ մենք մտածող մարդ ենք, երբ որ գալիս է դատելու, երբ որ ես նայում եմ լսրա վիճակը նայի։ Ժողովուրդ խոսն ասում է, դու երբ որ դատում ես, դու գրավում ես աստծո տեղը, որտեղ նա իմ ծառան է։ Ես չեմ դատում, ես ընդունում եմ, ինչու, որտեղ ես գիտեմ նրա ապրածը, նրա անցյալը, ես ճանաչում եմ նրան, դու չես ճանաչում, դու երևույթով, տեսար դուրը չեկավ, սիմպաթիա չբռնեց, իսկ աստված չի դատում, որովհետև աստված գիտի, եթե մեկը եկել այստեղ, եւ ես չգիտեմ, վշտացած, ես չգիտեմ, որ պայմաններից է եկել, մարդ ինչ մանկություն ա ունեցել, երբ լինում ա մարդիկ պատում են իրանց անցյալը, ինչ բռնաբարությունների են ենթարկվել, ծնողների կողմից, ես չգիտեմ, բարեկամների կողմից, ինչ հետք ա թողել այդ մարդու կյանքը, ինչ նստվածք ունի, ինչ դժբախտ իրավիճակներով անցել այդ մարդը, Եվ ես ուզում եմ, որ անպայման ինքը հենց մտնի էստեղ, իմ ուզածովին եմ պահի։
Խոստն ասում է, Աստված ընդունում է այդ մարդուն, դու էլ ընդունի, երբ որ կընդունես, կգա խաղաղություն, ուրեմ ջանք արա, որ խաղաղության հոգու միաբանությունը պահես խաղաղության կապով, մի երկու համար էլ եւ վերջ, եւ ինչ է խաղաղություն, խաղաղություն, ես նորից եմ ասում, դա ուղղակի խոսք չի, մենք պիտի հասկանանք, որ խաղաղությունը դա Աստված է, չզարմանաք, չէ, Աստծո անուններից մեկը խաղաղություն է, եւ ինքը խաղաղության Աստված ձեզ Սուրբան է բոլորովին, եւ ձեր բոլոր հոգին եւ շունչը եւ մարմինը անարատ պահվի, մինչեւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի գալը, ով Սուրբանի խաղաղության Աստված, որ ուզի եղբայրն է պատմում, ասում է, մենք մի հատ քույրիկ ունեինք, որ կանգնում մեր աղոթի, ասում է, լվա, սրպի, լվա, տենց է, չգիտեմ, սրպվա, չսրպվա, բայց գիտես, մի ասա լվա, խաղաղություն պահի Աստված քեզ կլվա, որտեղ խաղաղությունն ու մեղքը դրանք հակասող բաներ են, մեղքը սրտում մարդը չի կարող խաղաղություն ունենալ, ատող մարդը չի կարող խաղաղություն ունենալ, իսկ երբ որ խաղաղություն ես պահում, դա արդեն միջոց է սրբացման, դու գնում ես սրբանալու, եւ խաղաղության Աստված գրող կա, հա, Ռոմեացիների 16:20, եւ խաղաղության Աստված խորտակե սատանային ձեր ոտքերի տակ, մենք ինչքան ենք ունեցել այս փորձառությունը, հա, Գրիգոր եղբայր, կվկայես, ա սատանա դու իմ ոտքերի տակ ես, ա ուզում ես գորա, ուզում ես չիպոտներով քեզ խփի, եթե խաղաղություն չես պահում, ինքը քո ոտքերի տակ չի, խաղաղություն պահի եւ ինքը քո ոտքերի տակ, եւ խաղաղության Աստված ձեր ամենի հետ լինի, ամեն, կանգնենք։